பரேத்தஸ் சிலரி நெரிஸ் மெக்தெசெத் ஷாவனாகுமேக்கன் արգել பகவத் கீதան եւ այս պահին ուսումնասիրում ենք նրա 4-րդ գլուխը, որը կոչվում է տրանսենդենտալ գիտելիք։ Մենք դեսեդ քննարկեցինք, որ տրանսենդենտալ գիտելիքը արիացիները համարում էին հոգևոր զարգացման, հոգևոր աճի համար ամենագլխավոր գործոնը։ Այսինքն մենք տեսանք 3-րդ գլխի ավարտում, որ Տեր Քրիստոսն ինքը հայտարարեց, որ կենթանի յակի ամենամեծ ճշտամին դա դրփանքն է։ Այսինքն էգոիստական, անռեկաբարելի ակա ցանկությունները։ Եվ հետո ինքը խոսեց նրա մասին, որ այդ դրփանքը ինքը գրավել է կենթանի յակի ամբողջ նյութական մարմինները, այսինքն գրավել է նրա ֆիզիկական մարմինը, նրա միտքը եւ նրա բանականությունը։ Վերջում ինքը խոսեց նրա մասին, որ տրփանքը կամ էգոիզմը կարելի է հաղթահարել միայն հոգևոր բանականությամբ։ Բանականությունը ինքը դարբում է հոգևոր, երբ ազդավորությունը ուսումնասիրում է գերագույն աստծո ազդավորության մասին գիտելիքը, հոգու մասին գիտելիքը, հոգևոր աշխարհի մասին գիտելիքը եւ դրանում տեղի ունեցող հարաբերությունների մշակույթի գիտելիքը։ Եվ հիմա մենք արդեն ուսումնասիրում ենք այն գլուխը, որտեղ Տեր Քրիստոսն խոսում է այդ վերացական գիտելիքի մասին Աստծո հետ կապված։ Այս պահին ինքը խոսում է իր եւ նյութական աշխարհի հարաբերությունների մասին, ինչու համար է դա կարևոր, որովհետև արիացիները իրենք համառորեն պնդում են, որ եւ նախասկզբնական գերագույն աստծո ազդավորությունը, եւ նրա մարմնավորումները, եւ նրա մաքուր նվիրյալները շատ հաճախ գալիս են նյութական աշխարհ եւ մասնավորապես մեր մոլորակ։ Վերջի տեքստը, որը մենք ձեզ հետ քննարկեցինք եւ պայմանավորվեցինք, որ այդ տեքստի վրա մենք մի քիչ ավելի երկար կկանգնենք, որովհետև այն շատ կարևոր գաղափար է դիտարկում, որը որ պետք է թեկուս եւ գոնե մի փոքր մանրամասվի։ Դա 14-րդ գլխի դերեք 13-րդ տեքստն է, որը ինքը հնչում է այսպես. Նյութական աշխարհի 3 գոյավիճակների եւ դրանց հետ կապված գործունեության համաձայն ես բաժանել եմ մարդկային հասարակությունը 4 խավերի։ Սակայն իմացիր, որ թեկուս ես այդ համակարգը ստեղծողն եմ, ինքս լինելով գործունեություն չկատարող եւ անփոփոխ, չեմ պատկանում այդ համակարգին։ Այսինքն այստեղ գիտական աստծո ազդավորությունը ինքը քննարկում է այդ հարցը, թե ինչպես է կառուցվում, ուրեմն նյութական աշխարհը, նյութական աշխարհում ինչպես են ձևավորվում հասարակությունը եւ ինչպիսի դեր է վերցնում իր վրա գիտական աստծո ազդավորությունը, երբ գալիս է նյութական աշխարհ։ Եվ այստեղ խոսքը գնաց 3 գոյավիճակների մասին, որտեղ ասվեց, որ համապատասխան այդ 3 գոյավիճակների գերագույն աստծո ազդավորությունը ինքը ստեղծել է մի այդպիսի համակարգ, որտեղ ուրեմն հասարակությունը ինքը կառուցված է լինում 4 խավերից, այսպես կոչված հանրահայտ կաստաններից։ Մենք ձեզ հետ ընդհանուր առմամբ խոսեցինք նրա մասին, որ հասարակությունը բաժանվում է 4 կաստաների, այսինքն շուդրատերը, վայշիները, քշատրինները եւ բրահմանները, կամ եթե խոսենք հայերեն լեզվով, ապա դա բանվոր դասակարգն է, արդյունաբերող առևտրականները, իշխանավոր եւ ռազմիկները եւ ուրեմն մտավորականները կամ գիտականները եւ հոգեորականները։ Այս 4 խավերը իրենք ուրեմն մարդիկ մեր մարդկային հասարակության մեջ, երբ որ հասարակությունը ինքը գտնվում է ոսկե, արծաթե եւ պղնձե դարաշրջաններում, որոնք
այս կամ այն չափով ուրեմն կբան են աստվածակենտրոն դարաշրջաններեն, իսկ դա նշանակում է, որ այդտեղ գոյություն ունի իրական աստվածակենտրոն պետություն, հա, եւ ուրեմն այդ դարաշրջաններում գերագույն աստվածաբանությունը բավականին հաճախ գալիս է այդ ուրեմն հասարակություն, որպեսի տակիտելիք հոգևոր, որպեսի պաշտպանի այդ հասարակությունը, այսինքն ինչպես ինքը ասեց, պաշտպանի ամեղներին եւ պատժի արատավոր ազնվորություններին։ Եվ ուրեմն խոսքը գնաց երեք գոյավիճակների մասին։ Երեք գոյավիճակները ես մշտական կրկնում եմ այդ գաղափարը եւ այն ինձ համար շատ կարեւոր է, ես մշտական խոսում եմ նրա մասին, որ ես երազում եմ, որպեսի հայերը իրենք հաշվի առնեն այս գիտելիքը, որովհետև դա մեզ հնարավորություն կտա, որպեսի մենք ճիշտ որոշումներ կայացնենք։ Արացիները իրենք պնդում են, որ կենդանեակները իրենք դյութական աշխարհին վերաբերվում են ատելությամբ կամ թշնամաբար, իրենք վերաբերվում են կրքերով կամ կապվածություններով եւ ցանկություններով եւ կամ էլ իմաստությամբ, այսինքն արդարությամբ եւ բարիությամբ։ Արդարության եւ բարիության բանը, ոլորտը, դա բնորոշ է միայն այն կենդանիակներին նյութական աշխարհում, որոնք իրենք ունեն զարգացած բանականություն։ Եվ դա է պատճառը, որ առաքինության գոյավիճակը, որը ինքը այդ բարիության եւ արդարության սկզբունքն է ներկայացնում, հենված է գիտելիքի վրա։ Գերագույն աստվածաբանությունը այստեղ հայտարարեց, չէ, որ ինքը, թեկուզ ինքն է ստեղծել այդ համակարգը, ինքը այդ համակարգին չի պատկանում։ Ինչու՞։ Որովհետեւ ինքը չունի էգոիզմ, որովհետև ինքը էգոիզմի հիմքի վրա չունի ատելություններ եւ կապվածություններ ուրիշ կենդանեակների հանդեպ, եւ որովհետև ինքը ընդհանրապես ուրեմն կապվածություն չունի նյութական մարմինների հետ կապված բարիության հետ։ Թեկուզ ասենք շատ հոգեվոր տեսություններ մեր ժամանակներում իրենք գերագույն աստվածաբանությունը ներկայացնում են այնպես, որ ուրեմն գերագույն աստվածաբանությունը ինքը շատ ուշադիր եւ շատ կարեւորում է նյութական մարմնի երջանկությունը։ Իրականում մենք ժամանակի ընթացքում կհամոզվենք, որ դա այդքան էլ այդպես չէ։ Համենակամենայն դեպս ինքը գերագույն աստվածաբանությունը այդ գաղափարը չի պաշտպանի։ Եվ այսպես մենք ձեզ հետ հիմա մի քիչ փորձեցինք մանրամասնել գլխավոր սկզբունքները այդ կաստվի համակարգի, կամ ուրեմն թե ինչպես են ընդհանրապես այդ խավերը ձևավորվում եւ այլն, չէ՞։ Մենք խոսեցինք նրա մասին, որ գլխավոր սկզբունքը ինքնականում է նրանում, որ ուրեմն հասարակական դիրքը կամ կաստան ինքը որոշվում է, եթե դա աստվածակենտրոն հասարակություն է, ապա որոշվում է ծննդով եւ որակավորումով։ Աստվածամերժության դարաշրջանում ծննդով մարդու, ուրեմն կաստային պատկանելիությունը որոշել հնարավոր չէ։ Իրենք արիացիները ասում են նրա մասին, որ աստվածամերժության դարաշրջանում կենթացնվում են կենդանիակները, ծնվում են աստվածամերժ հոգեբանությամբ, գիտելիքի հանդեպ առանց հակումի, որտեղ իրենք ղեկավարվում են միայն իրենց սեփական ապելություններով եւ կապվածություններով, ուստի ուրեմն բան են, զուրկ են արդարությունից, չէ՞։ Եվ ուրեմն այդ տեսանկյունից, չէ՞, արդեն ստացվում է այնպես, որ ծնունդը ինքը չի կարող համարվել արգումենտ։ Ինչու՞, որովհետև ինչպես ասում են արիացիները, աստվածաբերժության դարաշրջանում այսպես կոչված սրբերի ընտանիքներում կարող են ծնվել բացարձակ դեմոնական բնություն ունեցող ազնվորություններ եւ հակառակը, դեմոնական ազնվորությունների ընտանիքներում
կարող են ծնվել ուրեմն սուրբ ազնվություններ կամ աստծո մաքուր նվիրյալներ։ Եվ ուրեմն աստվածաբերժության դարաշրջանում ծակումը ինքը ոչ մի նշանակություն չունի։ Համենայն դեպս այդպես են պնդում հենց իրենք արիացիները։ Ինչու եմ սա կարևորում, որովհետև մեր ժամանակներում, մեր հասարակության մեջ պարզվում է, որ բավականին շատ են այն ազնվությունները, որոնք իրենք իրականում այդ արիական Հայաստանի ջատագովներն են, չէ, եւ համարում են հայերին արիացի հենց այդ պարամետրով, այսինքն ծակումով, որ մենք ծակումով եղել ենք արիացի։ Պետք է հասկացվի, որ ընդհանրապես ծակումով արիացի այդպիսի գաղափարը խոսություն չկա։ Դա նույն բանն է, ոնց որ մենք ասենք, որ ազնվությունը ինքը ծակումով ամերիկացի է։ Բայց ամերիկացին դա ծակման հարց չի, որովհետև ազնվությունը ինքը կարող է լինել չինացի, ինքը կարող է լինել հայ, ռուս, անգլացի, ֆրանսիացի եւ ցանկացած ազգի ներկայացուցիչ, բայց ուղն ու ծուցով լինել ամերիկացի, որովհետև ամերիկացի նշանակում է որոշակի գաղափարախոսության հետևորդ։ Ուստի արիացի լինելը դա ոչ թե ծագման հարց է, այլ արժեքային համակարգի։ Եվ եթե մենք չենք հետևում արիացիների արժեքային համակարգին, ապա մենք չենք կարող ասել, որ մենք արիացի ենք։ Այս պահին մենք ձեզ հետ ուրեմն մնաց, որպեսզի, ուրեմն մենք հասկացանք, որ ծնունդը ինքը չի հանդիսանում ապացույց, որ կենդանիակը ինքը արիացի է, որովհետև իրական արիացին ծնվում է գործող արիական քաղաքակրթության մեջ, հա, եւ այդ գործող արիական քաղաքակրթության մեջ կարող է զբաղեցնել այդ 4 խավերից որևիցե մեկի դիրքը։ Հիմա երկրորդ գործոնը, որով արիացիները իրենք ուրեմն որոշում էին ազնվությունը, այսինքն բավական չէր, որպեսզի ազնվությունը ինքը ծնվեր բանվորների, առևտրականների, իշխանավորների կամ մտավորականների խավում, ինքը պետք է իր ուրեմն հասարակական դիրքի պատկանելիությունը կամ կաստվի պատկանելիությունը պետք է ապացուցեր անձնական որակներով։ Եվ այսօրվանից սկսված մենք մի փոքր էքսկուրս կկատարենք դրամա այդ դաշտը։ Ես նորից եմ կրկնում, որ այն ազնվությունները, որոնք իրենք հետաքրքրված են, որպեսզի այս հարցը ավելի մանրամասն դիտարկեն, ես ունեմ մի փոքր գիրք, որը ինքը կոչվում է «Արիացիները և մենք»։ Եվ այնտեղ, ուրեմն, այս համակարգը ինքը սիստեմավորված, ոչ մանրամասված, բայց խիստ սիստեմավորված կերպով ներկայացված է, և ես ուրախ կլինեմ ձեզ ծառայել, եթե դուք այդ գիրքը ուսումնասիրեք և դրանից օգուտ ստանաք։ Ուրեմն, հիմա մենք ձեզ հետ մի քանի հանդիպում քննարկելու ենք որակները։ Այսինքն արիացիները իրանք ասում էին, որ ամեն մի հասարակական դիրք գրավող ազնվությունը ինքը պետք է ունենա համապատասխան որակներ։ Հիմա այդ համապատասխան որակների մեջ կա սկիզբ, հա, և ուրեմն ավարտ։ Սկիզբը դա նա է, այսինքն դա հիմնական 5 որակներն են, որը եթե ես չեմ սխալվում, մի քանի անգամ արդեն կրկնել եմ, այսօր մենք այդ որակները կդիտարկենք շատ ավելի մանրամասը։ Այսինքն գոյություն ունեին հիմքային 5 որակներ, որոնք բնորոշ էին բոլոր արիացիներին։ Այսինքն ազնվությունը ինքը ընդհանրապես չէր կարող համարվել արիացի, էլ ուր մնաց արիական քաղաքակրթության մեջ ինչ-որ դիրք գրավող, եթե ինքը չուներ այս հիմնային 5 որակները։ Եվ մենք հիմա կթվարկենք այդ որակները և կփորձենք մանրամասը քննարկել դրանք։ Ուրեմն
այս որակները, որը մենք այսօր, այս տեքստը, որը մենք այսօր ձեզ հետ փորձենք մանրամասը քննարկել, նույնպես Բագավադ Գիտայի տեքստ է, որտեղ 13-րդ գլխում 8-ից 12 տեքստերն են սրանք։ Գերագույն Աստծո ազնվորությունը այնտեղ ասում է այսպես, որ ինքը խոնարհությունը, Փառասիրության բացակայությունը, բռնությունից ազատ լինելը, համբերությունը, պարզությունը, հոգևոր ուսուցիչ ընդունելը, մարդկության հանդեպ հակում ունենալը, մտքի կայունությունը, ինքնակարգավորվածությունը կամ դիսցիպլինան, հա, հրաժարումը, կեղծ եսից ազատ վիճակը, ուրեմն այդ ծնունդի և մահվան շրջապտույտի օրինաչափության հասկացողությունը, ինքնահրաժարումը, ընտանիքի հանդեպ այսպես ավելնորդ կապվածությունների բացակայությունը, հավասար վերաբերմունք ունենալը երջանկության և դժբախտության հանդեպ, անսասան նվիրվածությունը Աստծո հանդեպ, մեկուսի վայրում ապրելու ձգտումը, աշխարհիկ մարդկանցից հեռանալը, հա, և ինքնագիտացման կարևորությունը, հա, և ուրեմն վերջինը դա արդեն բացարձակ ճշմարտության փնտրտուքներն են։ Տեքստի վերջում տեսիք Քրիստոսն ինքը կասի. Այս ամենը ես համարում եմ գիտելիք, ինչ որ սրանից դուրս է, այդ ամենը տգիտություն է։ Եվ ուրեմն ինչպես տեսանք, չէ, տեքստը ինքը այնպես է կառուցված, որ սկզբում թվարկվում են հինգը որակներ։ Եվ այս հինգը որակներից ամեն մեկը կենդանի էակին բերում են որոշակի որոշումների, որոշակի գործողությունների և որոշակի արդյունքների։ Ուրեմն այդ հինգը որակներն են խոնարհությունը, փառասիրության բացակայությունը կամ գոռոզության բացակայությունը, բռնությունից ազատ վիճակը, համբերությունը և պարզությունը։ Այս տեքստը ինքը շատ բարդ կառուցվածք ունի, որովհետև ինքը տեքստը կարելի է դիտարկել այսպես հետևողական, էլի պաստենդվացելն է, հետևողական, հա, և կարելի է հետ բան անել, իրան նայել այսպես զուգահեռ սկզբունքներով, և մենք կանենք և մեկը, և մյուսը, որովհետև սրանք արդեն շատ կարևոր գաղափարներ են, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, իսկ մենք այս գիտելիքը ուսումնասիրում ենք մի պատճառով, ես դա չեմ հոգնի ասել, որ արիացիները իրենք կարողանում էին կառուցել երջանիկ հասարակություն։ Եվ հիմա այս տեքստով մենք ձեզ հետ քննարկելու ենք երջանիկ մարդու, այսինքն մի մարդու, որը կատարյալ ճիշտ է ապրում իր կյանքը, հա, և հետևաբար տառապանքի արժանի չի, և ուրեմն երջանիկ հասարակության այդ հիմնային սկզբունքները, թե ինչպիսին է պետք է լինի մարդը, մենք պիտի հասկանանք, որ արիացիներ իրենք այդ գաղափարն են առաջ քաշում, որ ինչպիսի կատարյալ սիստեմա ուզում է մարդը մտածի, թե ինչպիսին է պետք է լինեն հասարակության ֆունկցիաները, եթե կատարողները իրենք վատ որակներ ունեն, ինչպիսի սիստեմա ուզում է լինի, այդ սիստեմա չի աշխատելու։ Այդ նույն կաստային համակարգը, չէ, եթե կաստային համակարգի մեջ մասնակիցները չունեն այս որակները և չեն ապրում այս սկզբունքներով, հասարակությունը չի կարող լինել երջանիկ։ Եվ դրա ամենավառ ապացույցը այս պահին դա Հնդկաստան։ Ուրեմն, սիրելիներս, չէ, պետք տեսանք, որ տեսի Քրիստոսն ինքը որպես հիմնական որակներ, որոնք պետք է, ասենք, պետք է բնորոշ լինեն արիացուն, թվարկեց ընդամենը հինգ որակ։ Եվ առաջինը դա խոնարհությունն է։ Ինչ է նշանակում խոնարհություն։ Շատ հաճախ
կրոնական շարժումները, իրենք խոնարհությունը հայտարարում են, գիտեք ինչպես էլի, մի որակ, որտեղ մարդը ինքը պետք է այսպես առանց մտածելու, անկախ ամեն ինչից, հա, եթե ինքը խոնար է, ուրեմն ինքը պետք է ենթարկվի։ Եվ շատ հաճախ խոնարությունը ինքը շփոթում են արժանապատվությունից զուրկ փալասի հետ։ Արիացիների մոտեցումը մի փոքր այլ է։ Իրենք հավարում են, որ ամեն մարդ իր տեղում անպայման պետք է ունենա արժանապատվություն, ոչ թե գոհություն, այլ արժանապատվություն, և ամեն մարդ իր տեղում պիտի կարողանա ճիշտ որոշել, թե ում ասացները կարելի է լսել, իսկ ումը ոչ։ Ուրեմն, խոնարհություն արիացիները համարում էին, որ ազնվորությունը ինքը խոնար է, եթե հանդիպելով իրենից ավելի իմաստուն ազնվորություններին, ինքը ընդունում է այդ իմաստուն ազնվորությունների գիտելիքը, հետևաբար նրանց խորհուրդները։ Ուրեմն, խոնարհությունը կենդանի էակին հարկավոր է նրա համար, որպեսզի ինքը զարգանա։ Այսինքն, երբ որ ինքը հանդիպում է իմացող մարդկանց, կարողանա ընդունել այդ գիտելիքը։ Դրա համար, երբ որ մենք այդ որակները նայում ենք այսպես էլի, պարալելն է, զուգահեռ, հա, զուգահեռ սկզբունքով, ապա մենք ստանում ենք այսպիսի իրականություն, որ խոնարհությունը ինքը բերում է նրան, որ ազնվորությունը ընդունում է հոգևոր ուսուցիչ։ Եվ որ ինքը ընդունում է հոգևոր ուսուցիչ, այն գիտելիքը, որը ստանում է հոգևոր ուսուցիչից, ինքը կարողանում է առաջին հերթին հասկանալ, որ ինքը հավերժ հոգի է, և երբ որ ինքը մտածում է, որ ինքը նյութական մարմինն է, դա իր կեղծ եսն է։ Այսինքն, խոնարհությունը կենդանի էակին օգնում է, որ ինքը կարողանա ընդունի իմացողին։ Իմացողը ինքը այնպիսի գիտելիք է տալիս, որպիսի կենդանի էակը ինքը ազատվի իր կեղծ եսից։ Երբ որ կենդանի էակը ինքը ազատվում է իր կեղծ եսից, ինքը հաստատվում է այն իրականության մեջ, որ ինքը հոգի է։ Երբ ինքը գիտակցում է, որ ինքը հոգի է, ինքը դառնում է, ուրեմն, անսասան գերագույն աստծո ազնվորության հանդեպ, ուրեմն, նվիրվածության մեջ։ Սա խոնարհության որակներ, նրա ուրեմն բանը, առաջի քայլը, որը պիտի արվի, և արդյունքները, որը պիտի ստացվի։ Ուրեմն, եթե ազնվորությունը, գիտեք, այսպես էլ, օրինակ մենք միշտ մտածում ենք, որ խոնար են, համեստ են այն ազնվորությունները, որոնք իրանք այսպես անգույն, տգույն, ինչ-որ մի հատ գլխաշոր կապած, կանայք, հա, տղամարդիկ այսպես ինչ-որ խիստ հագնված, և այլն, և քչախոս, այսինքն աչքերի մեջ չեն նայում, չգիտեմ, մեջ չեն անում, այսպես բան էլի, մտածելու իրավունքին զուրկ միայն ենթարկվել գիտեն։ Հասկանում եք, չէ՞, իրականում ուրեմն համեստությունը, խոնարհությունը կդրեք, ինքը այդ բոլոր երևույթների հետ ոչ մի կապ չունի։ Խոնարհությունը ինքը արտահայտվում է միայն մի կետում, թե ինչպես է մարդը վերաբերվում իրենից իմացողին, ինչպես է ինքը վերաբերվում իրենից ավելի շատ բան իմացողին։ Եթե ազնվորությունը ինքը իրենից ավելի շատ բան իմացողին ընդունում է որպես հոգևոր ուսուցիչ իր համար, հա, դա անմիջապես խոսում է նրա մասին, որ ինքը խոնար ազնվորություն է։ Արդյունքը դրա պետք է լինի,
որ կենդանեակը ինքը ազատվում է այդ գիտակցությունից, որ ինքը այս մարմինն է, եւ հաստատվում է գերագույն աստու ազնվորության հանդեպ, ուրեմն նվիրվածության մեջ։ Հաջորդ որակը, այսինքն եթե ազնվորությունը ինքը խոնար է, հաջորդ բանը, որ խոնարությունը իրան որպես որակ, հաջորդ որակ գործողությունը դա նա է, որ ինքը ընդունում է հոգևոր ուսուցիչ, իսկ որակը նա է, որ ինքը ազատվում է գործությունից։ Ուրեմն տեսեք, համեստությունը պետք է նրա համար, որպեսզի ազնվորությունը ինքը ընդունի իրենից ավելի իմաստուններին եւ հետեւի այդ գիտելիքին։ Հա, խոնարությունը կներեք։ Հիմա իսկ համեստությունը, այսինքն գործության բան էլի, բացակայությունը, երբ որ ազնվորությունը ինքը, իսկ գործությունը դա միշտ փառասիրությունն է, չէ՞։ Երբ որ ազնվորությունը ինքը փառասիրությունից ազատ է, դա ինչ է բերում, դա ինչի է բերում։ Սա շատ կարևոր խնդիր է լուծում հասարակության մեջ։ Այսինքն ազնվորությունը ինքը կարողանում է ընդունել, որ աշխարհում ամենակարևորը ինքը չի, որ աշխարհում ամենակարևորը դա այն դիրքը չի, որ ինքը գրավում է հասարակության մեջ, որ կան ազնվորություններ, որոնք իրենք արժանի են իրանից ավելի բարձր դիրք ունենան։ Ուրեմն փառասիրության բացակայությունը կամ համեստությունը դա նշանակում է, որ ազնվորությունը ինքը կարող է ընդունել ուրիշի ավելի բարձր դիրքը։ Տեսեք, խոնարությունը կարողանում է ընդունել ուրիշի իմաստությունը, համեստությունը կարողանում է ընդունել ուրիշի ավելի բարձր դիրքը։ Եվ այստեղ, եթե հասարակության մեջ բոլորը համեստ են, չէ՞, դա նշանակում է, որ բարձր դիրք գրավողները իրենք չեն չարաշահում իրենց դիրքը եւ փոխարեն նսեմացնեն իրենցից ցածր գտնվող կենդանեակներին իրենց մասին հոգ են տանում։ Իսկ ցածր դիրք գրավողները չեն նախանձում ավելի բարձր դիրք գրավողներին։ Հասկանում եք, եւ հնարավորություն են տալիս, որպեսզի ավելի բարձր արժանիքներ ունեցողը ինքը հանգիստ վերցնի իր վրա պատասխանատվություն հասարակության համար։ Եվ սա ինքը շատ կարևոր խնդիր է լուծում։ Հիմա, երբ որ մարդը ինքը համեստ է, ինքը իր ներսում կարող է լինում, կարողանում է լինել մաքուր։ Փառասիրությունը մարդուն տանում է դեպի անարդարություն, որովհետև մարդը ինքը չի հետաքրքրում, իրան չի հետաքրքրում այդ հարցը, թե արդյոք ինչ-որ մեկ իրանից ավելի արժանի է, թե ոչ։ Ինքը համարում է, որ ցանկացած տեղ, որտեղ ինքն է ուզում լինել, այդտեղ ամենաարժանին ինքն է։ Եվ եթե նույնիսկ ինքը հանդիպում է իրանից ավելի արժանին, ինքը սկսում է սրիկա քայլեր անել, որպեսզի թույլ չտա, որ իրենից ավելի արժանին նստի այնտեղը, որտեղ ինքն է ուզում լինել նստած։ Չէ՞, իսկ եթե ազնվորությունը ինքը համեստություն ունի, դա անմիջա անպայման բերում է ներքին մաքրության։ Այսինքն, երբ որ ազնվորությունը ինքը կարողանում է, հասկանում եք, այ եթե մենք ասենք հասկանում ենք, բոլորս էլ հասկանում ենք, որ հասարակության մեջ լավ է, եթե կա արդարություն, բայց արդարությունը ինքը կարող է իրականացվել միայն եւ միայն այն դեպքում, երբ որ հասարակության անդամները համեստ են։ Տեսեք, եթե մենք այդ տեսանկյունից դիտարկենք, չէ՞, ապա մենք կարող ենք ասել, որ օրինակ ուրիշների հետ գործ ունենք, մենք Հայաստանում ենք ապրում, մեզ ամենակարևորը մեր խնդիրներն են, չէ՞։ Այն մենք կարող ենք ասել, որ մեր հասարակությունը ինքը դատապարտված է լինել անարդար։ Ինչու՞, որովհետև այդ գործություն ունեցող հայերը իրենք գերակշռող են։ Ես շատ հանգիստ այդ հարցը հիմա ձեզ կարող եմ տամ։ Դուք կարող եք ձեր մատերի վրա հաշվել, թե ձեր ամբողջ կյանքի ընթացքում քանի հատ համեստ հայ եք տեսել։
Կներեք, մեզանից սկսած, այ ամեն մեկը իրանից սկսած։ Հասկանում եք, եթե մենք լուրջ նայեք այդ հարցին, չէ՞, իսկ հիմա տեսեք, ուրեմն, համեստության բացակայությունը կամ գոռոզությունը ինքը բերում է ներքին անմաքրության։ Ինչ է նշանակում, մենք հիմա հոգեբանություն ենք ձեզ հետ ուսումնասիրում, իսկ ինչ է նշանակում անմաքրություն։ Անմաքրություն դա նա է, որ կենթանի էակը իր մեջ կարողանում է պլանավորել անարդար և դաժան գործողություններ իր նպատակին հասնելու համար, ինչու, որովհետև գոռոզ է, որովհետև ինքը անկախ ամեն ինչից, թե ինքը ով է, ինչ է, ինչ արժանիք ունի, ինչ արժանիք չունի, ձգտում է բոլորից բարձր լինել։ Հասկանում եք, այ երբ որ մարդը ինքը համեստ է, ինքը ինքնաբերաբար ներքինից մաքուր է։ Հիմա ո՞րն է նրա արդյունքը, երբ որ ինքը ունի ներքին մաքրություն։ Երբ որ ազնվորությունը ինքը ներքին մաքրություն ունի համեստության հիմքի վրա, ինքը կարողանում է ճիշտ հասկանալ ծնունդի և մահի օրինաչափությունները։ Հա, եւ ներքին մաքրությունը վերջնակետում կենդանիակին հոգևոր տեսանկյունից բերում է մեկուսի վայրում ապրելու ձգտման։ Իսկ պարասիրությունը միշտ իրան հրում է դեպի հասարակություն, որտեղ միայն հասարակության մեջ է, որ հնարավոր է իրականացնել պարասիրությունը։ Հաջորդ որակը, որը պահանջվում էր արիացիներից, դա բռնությունից ազատ վիճակներ։ Հասկացաք, չէ՞, որը արիացիները իրենք իրենցից պահանջում էին խոնարհություն։ Եթե կար խոնարհությունը, հասարակությունը հենված էր հոգևոր գիտելիքի վրա, կատարյալ հոգևոր գիտելիքի վրա։ Կատարյալ հոգևոր գիտելիքի սիմպտոմները մենք ձեզ հետ քննարկել ենք։ Արիացիները իրենք իրենցից պահանջում էին համեստություն, և համեստությունը ինքը ապահովում էր հասարակության մեջ մաքրություն, այսինքն դաժանության և անարդարության բացակայություն։ Հաջորդ որակը դա բռնությունն էր։ Մենք ձեզ հետ քննարկել ենք, որ բռնությունը ինքը ունի իր կոպիտ արտահայտումները և նուրբ։ Կոպիտ արտահայտումները դա ֆիզիկական բռնությունն է, որտեղ ամենաբան բռնությունը դա մահն է, չէ՞, մահը, կտանքները, որեք, ծեծը, ջարդը, ֆիզիկական ուժի չարաշահումը, չէ՞, և լինում է նուրբ։ Նուրբը դա նշանակում է, որ մենք բռնության հանդեպ հակում ունենք, եթե մենք թույլ չենք տալիս, որպեսզի կենդանիակները կատարեն իրենց ցանկությունները, հա, և պարտադրում ենք կամ բռնանում ենք իրենց վրա, որպեսզի իրանք ենթարկվեն մեր ցանկություններին։ Եվ հիմա տեսեք, եթե ազնվորությունը ինքը բռնի, մենք կներեք, ես այլ ասեմ, հա, որ մենք ձեզ հետ քննարկել ենք, որ բռնության ամենակոպիտ արտահայտումը, որը մենք կատարում ենք բացարձակապես ամեն օր, դա մսակերությունն է։ Ինչու է սա շատ կարևոր, որովհետև բռնության գոյավիճակը ինքը ավիրող է։ Եվ եթե մենք կապ ունենք, ուրեմն, բռնության գոյավիճակի հետ, դա նշանակում է, որ մենք մեր կյանք և հասարակության կյանք ավիրման պրոցեսներ ենք բերում։ Հասկանում ենք։ Հիմա տեսեք, բռնությունից ազատ լինելը ինքը բերում է մի շատ կարևոր որակի՝ մտքի կայունության, մտքի հաստատունության։ Միտքը ինքը կարողանում է, իսկ երբ է ինքը ոչ հաստատուն, երբ որ իրա մեջ բռնություն է, բռնություն կա, երբ որ ազնվորությունը ինքը իր ցանկությունները իրականացնելու մեջ բռնության հանդեպ հակում ունի, չէ՞, դա միշտ նշանակում է, որ իրա միտքը ինքը շատ անհանգիստ է և անկայուն։ Հասկանում եք, իսկ եթե ազնվորությունը ինքը բռնությունից ազատ է, ապա իր միտքը լինում է շատ հաստատուն և կայուն։ Սա շատ կարևոր որակ է։
Որովհետև եթե հասարակության անդամները իրանց մեջ չունեն այդ հաստատուն միտք և կայուն մտավորություն, չէ, դա իրենց դարձնում է նիպրիսկազույմը բան, մարդ, որի անկախատեսելի մարդ, հասկանում եք, իսկ անկախատեսելի մարդը ինքը չի կարող լինի հասարակության խաղաղության, բարգավաճման կամ երջանկության հիմք։ Եվ ուստի այս որակը, ինքը այդ բռնությունից ազատ որակը, դա շատ կարևոր որակ է։ Հիմա, երբ որ մարդը ինքը խոնար է, համեստ է և բռնությունից ազատ է, այսինքն ինքը ոչ մի բռնություն չի գործադրում արտաքին աշխարհի վրա, բայց չէ որ նյութական աշխարհում կա մի ուրիշ պրոբլեմ։ Ես կարող եմ բռնությունից ազատ լինել և ոչ մի կենդանիակի չբռնանալ, բայց նյութական աշխարհում կարող եմ հանդիպել բռնության հանդեպ հակում ունեցող կենդանիակների, չէ, որոնք իրենք մեծ անհանգստություն են փորձում մսնել իմ կյանք։ Անհանգստությունը դա մեղմ ասած է, որտեղ բռնության հակում ունեցողները իրանք միշտ փորձում են տառապանք մտցնել մեր կյանք, չէ։ Եվ տեսեք, այդ ուրիշների անհանգիստ միտքը, ուրիշների փառասիրությունը, ուրիշների գոռոզությունը, խոնարհության պակասությունը, բռնության հանդեպ հակումը, կենդանիակը պիտի կարողանա համբերություն ցուցաբերի, որ հաղթի, չէ։ Հիմա իրա հերթին, չէ, բանը, ուրեմն համբերությունը ինքը բերում է նրան, որ ազնվորությունը ինքը կարողանում է լինել ինքնակարգավորված կամ պահպանել, հետևել դիսցիպլինայի։ Այս խոսքը երևի ավելի հասկանալի է, չէ։ Ուրեմն տեսեք, խոնարհությունը ինքը օգտում է, որ ազնվորությունը ընդունի հոգևոր ուսուցիչ և զարգացնի գիտելիք։ Համեստությունը ինքը բերում է նրան, որ ազնվորությունը ինքը կարողանում է թույլ տալ, որ ուրիշ կենդանիակները ունենան ավելի բարձր դիրք, քան իրենն է, և չնախանձի։ Բռնությունից ազատությունը ինքը բերում է մտքի կայուն վիճակի։ Համբերությունը բերում է դիսցիպլինայի։ Ուրեմն հոգևոր ուսուցիչ, մաքրություն, կայուն միտք, ինքնակարգապահություն, չէ։ Եվ եթե ազնվորությունը ինքը խոնար է, փառասիրությունից զուրկ է, բռնությունից ազատ է և համբերատար, այդպիսի ազնվորությունը ինքը ապրում է պարզ կյանքով։ Որն է պարզ կյանքի հետևանքը? Պարզ կյանքի հետևանքը դա հրաժարում։ Կենդանի էակը, եթե ինքը չի կարողանում հրաժարվել, ինչից օրինակ, ինչից մարդ պիտի հրաժարվի։ Չէ, տեսեք, եթե մենք վերցնում ենք երկրորդ տողը, չէ, տեքստի, ապա ինքը ստացվում է այսպես, որ հոգևոր ուսուցիչը ինքը օգնում է, որպեսզի կենդանի էակը ինքը զարգացնի մաքրություն։ Մաքրությունը կենդանիակին բերում է կայուն, հանգիստ, բավարարված մտքի։ Եվ որ միտքը ինքը կայուն է և բան է, կամ ղեկավարված է, ազնվորությունը ինքը կարողանում է հետևել ինքնակարգապահության, այսինքն դիսցիպլինային, հա, ինքը ինչը պիտի անի, ոնց պիտի անի, երբ պիտի անի, ինչ պարտականություններ ունի, հա, և այսինքն մարդը ինքը միշտ գտնվում է, եթե ինքը ինքնակարգավորված է, ինքը միշտ գտնվում է իր նախասահմանման սահմաններում։ Սրանք ազնվորություններ են, որոնք ինչ նպատակեր իրենց առաջ դնում են, իրենք այդ նպատակներին կարողանում են հասնել, չէ։ Հիմա, եւ հաջորդը դա հրաժարումն է։ Ինչ է նշանակում հրաժարում, հա, այդ պարզ մարդը ինքը կարողանում է հրաժարվել, այսինքն հրաժարումը դա շատ կարևոր որակ է հասարակության խաղաղության համար։ Եվ որ ես ձևավորում եմ մի ցանկություն, որը ինքը ուրիշներին տառապանք բերող է, ես իմ խոնարհության, համեստության,
բռնության հակումի բացակայության, համբերության և պարզության հաշվին կարողանում եմ այդպիսի ցանկությունից հրաժարվել։ Հասկանում եք, ուրեմն այ իրական արիացին դա այն անձնավորությունն էր, որը ինքը տիրապետում էր այս հինգ որակների, այդ որակների հիմքի վրա ինքը անպայման ունենում էր հոգևոր ուսուցիչ, հա, իսկ եթե մենք ուզում ենք հասկանալ, ճիշտ եք ապրում ենք, արդյոք ճիշտ եք հասկացնում մեր մարդկային կյանքը, չէ, մենք պետք է ուշադիր լինենք այդ կետում, որն է այդ կետը, մենք պետք է ուշադիր լինենք այն կետում, որ արդյոք մենք ունենք այդպիսի անձնավորություն, որից կյանքի իմաստ ենք սովորում, որով իմաստավորում ենք մեր գոյությունը, որովհետև արիացիները իրենք պնդում էին, որ եթե մարդը ինքը հետաքրքրված է միայն և միայն նրանով, որ սնունդ հայթայթի պաշտպանված լինի, հա, կարողանա հանգստանալ, այսպես էլի առանց վտանգի, վտանգներից պաշտպանված լինի, որ կարողանա հանգստանա և կարողանում է բազմանալ, ապա իրա կյանքի մաստը ավարտված է։ Եվ մարդու նպատակը նա է, որպեսզի ինքը այս չորսը նպատակներին հասնի, ավելի, այսպես բան, իզաշրյոնի էլի, ավելի բան ձևերով էլի, որտև բանականություն։ Հասկանում եք, այս հիմա նստած եմ Աստծո ողորմածությամբ, նու, մի չգիտեմ, ասեմ, մարդին կան, որ իրենք իրենց տունը չեն սիրում, ես իմ տունը շատ սիրում եմ։ Չէ, եւ ես նստած եմ, ասենք, այն պայմաններում, որոնք ես շատ սիրում եմ։ Ինչի հաշվին է այդ ամեն ինչը, ինչը որ ես սիրում եմ, ինչի հաշվին կա։ Ինքը կա մարդու բանականության հաշվին։ Եվ ես մարդ ամեն մի մասնագետի բանականության աշխատանքի հաշվին է, չէ, որ ասենք իմ տանը ունեմ, ասենք, այնպիսի բան, այնպիսի մտնոլորտ, որը ինձ համար շատ հաճելի է, թեկուս և շատ պարզ է, բայց հաճելի է։ Հասկանում եք, այսինքն այն մարդու բանականությունը, երբ որ մարդը ինքը մտածում է, որ ինքը միայն դրա համար է ապրում, և եթե ինքը դա ունի, ուրեմն վերջ, չէ, արդյոք իրենք ասում են, այդպիսի հասարակությունը ինքը կենթանոս չի տարբերվում։ Այո, իհարկե չի կարելի անտեսել ոչ սնունդը, ոչ պաշտպանությունը, ոչ հանգիստը և ոչ էլ բազմանալը, չի կարելի անտեսել, բայց և չի կարելի դրանով սահմանափակվել, որտեղ դրանով սահմանափակվում են կենդանիները, հա, իսկ մարդը, ուրեմն, ինքը պետք է, այն միայն մարդը կարող է բարձրացնել խոնարհության հարց, հա, համեստության հարց, ահիմսա, բռնությունից ազատ վիճակ ունենալու հարցը, համբերության հարցը, չէ, մենակ մարդն է կարող։ Եվ այ ամեն ազնվորություն ինքը պետք է այդ հարցի վրա ուշադրություն դարձնի, ունի ինքը արդյոք այդպիսի ուսուցիչ, որը իր հետ քննարկում է կյանքի իմաստը։ Հա, եւ տեսեք հիմա, երկրորդ տողով դա է, որ երբ որ կա հոգևոր ուսուցիչ, կա մաքրություն, կա մտքի կարունություն, կա ինքնակարգավորվածություն, դիսցիպլինա եւ հրաժարում։ Երրորդ տողը տեքստի ինքը խոսում է այն արդյունքների մասին, որը արդեն այսպես է ֆիզիկապես տեղի ունենի, չէ՞, դա կեղծ եսի ուրեմն ազատվելու պրոցեսն է, իսկ երբ որ ազնվորությունը ինքը կեղծ եսից սկսում է ազատվել, ինքը իրականում շատ հեշտ է ընկալում այդ մահվան և ծնունդի շրջապտույտի գաղափարը, հա, շատ հեշտ է հաստատվում ինքնահրաժարման մեջ, շատ հեշտ է կարողանում կառավարել իր ընտանիքի բարեկամների, մտերիմների հանդեպ չափից ավել կապվածությունը, և իհարկե արդեն շատ հոգևոր զարգացում ունեցող ազնվորություններ, իրանք ուղակի այդ ընտանիք բարեկամություն, ընկերություն, չգիտեմ ինչ, այդ բոլոր գաղափարներից
բացարձակ բացակայություն, կապվածության բացարձակ բացակայության մեջ են հաստատված, չէ՞։ Եվ հաջորդը, եթե կերծ ես ինքը, այդ հոգևորությունը շնորհիվ կերծ ես ինքը կենդանիակ ազատվում է, այդ ես ես մարմինն եմ գաղափարից, չէ՞, վերջում ինքը ունի նյութական աշխարհի հանդեպ, նրա տառապանքի եւ երջանկության հանդեպ հավասար վերաբերմունք։ Հասկանում եք, ինչու՞, որտեւ ինքը հասկանում է, որ նյութական աշխարհի եւ երջանկությունը եւ դժբախտությունը վերաբերվում են իր կեղծ եսին, այսինքն իր նյութական մարմին, իր հոգու հետ կապ չունի։ Հիմա, եթե որ ազնվորությունը ինքը ազատ է նյութական մարմին գիտակցությունից եւ դրա հաշվին գիտակցում է, որ ինքը հոգեոր սկզբունք է, չէ՞, իսկ հոգեոր սկզբունքը ո՞րն է, որ մենք Գերագույն Աստծո ազնվորության անբաժանելի մասնիկներն ենք։ Այն որ մենք Գերագույն Աստծո ազնվորության անբաժանելի մասնիկներն ենք, չէ՞, դա բերում է Աստծո հանդեպ նվիրվածության։ Եթե որ ազնվորությունը ինքը զարգացնում է Աստծո հանդեպ նվիրվածություն, չէ՞, ինքը զարգացնում է մեկուսի վայրում ապրելու ցգտումը։ Ինչու համար? Որպեսզի չշփվի նյութական աշխարհում ապրող կենդանիակների, մասնավորապես մարդկանց, այդ երջանկության եւ դժբախտության ելևէջների հետ։ Հա՞։ Եվ դա բերում է նրան, որ ազնվորությունը ինքը խուսափում է աշխարհի մարդկանցից։ Հա՞։ Ինչու՞ համար, որովհետև ինքը կարևորում է ինքնագիտակցման պրոցեսը։ Եվ հետապնդում է արդեն մի նպատակ, որ ես պիտի իրականացնեմ, որ ես հոգի եմ։ Չէ՞։ Այ այդ նպատակը հետապնդելով ինքնագիտակցման գալու համար ազնվորությունը ինքը սկսում է հետաքրքրվել բացարձակ ճշմարտությամբ։ Ուրեմն տեսեք, այս գլխավոր այդ հիմքային 5 որակները, չէ՞, իրանք բերում էին նրան, որ վերջնականում այդ ամբողջ գիծը մարդը ինքը ինքնաբերաբար անցնում էր, հա՞, այդ որ ինքը այդ ամբողջ գիծը անցնում էր, իր կյանքը, ամբողջ կյանքը զուգահեռ էր, այս այդպես իր կյանքը, ինքը ապրում էր իր կյանքը, եւ այդտեղ զուգահեռ այդ իր կյանքին գնում էր նա, որ ինքը մշտական գտնվում էր բացարձակ ճշմարտության փնտրտուքների մեջ, հա՞, մշտական մտահոգված էր, մշտական այդ հարցադրումներ ուներ. Ես ով եմ, եթե ես հոգի եմ, ինչու ինձի չեմ հետ, ինչու ես ինձ չեմ գիտակցում որպես հոգի, հա, եւ ինքը ընդունում էր այնպիսի կյանքի ձև, որը իրան կոգնի, որ ինքը գա այդ գիտակցության, այսինքն մարդը ինքը իր կյանքի ընթացքում մշտապես փնտրում էր բացարձակ ճշմարտությունը, որովհետեւ նյութական աշխարհը դա հարաբերական ճշմարտությունների աշխարհ։ Ուրեմն, տեսեք, այ սա բոլոր արիացիներին բնորոշ 5 որակներն էին, որի հետևանքով իրենք ունենում էին իրաց կյանքում 5-ը, այսպես էլի պրակտիկա, չէ՞, եւ ստանում էին 2 հատ 5-5 ուրեմն արդյունքներ։ Եվ ես նորից կրկնեմ, որակներն էին խոնարհությունը, բարասիրության բացակայությունը, բռնությունից ազատ վիճակը, համբերությունը եւ պարզությունը։ Այեթե ազնվորությունը ինքը այս 5 որակները ուներ, ինքը ընդունում էր իրական գիտելիք կրողներին, այսինքն ուսուցիչներին, ուսուցիչները իրան հոգևոր գիտելիքի շնորհիվ բերում էին հաստատում մաքրության մեջ, եւ որ ազնվորությունը ինքը մաքրվում էր, ինքը ձեռք էր բերում կայուն եւ հաստատում միտք, այդ կայուն եւ հաստատում միտքը հնարավորություն էր տալի, որպեսզի մարդը իր կյանքում լինի ինքնա կարգավորված, այսինքն հետևի դիսցիպլինային։
և ունենա ագահությունից ազատ վիճակ, այսինքն հրաժարվելու ունակություն, հա, այս բաները, որ ինքը ունի ուսուցիչ, որը իրան տալիս է մաքրություն, կարգ մտքի կայունություն, դիսցիպլինա եւ հրաժարում, չէ՞, դա ինքնըստինքյան բերում էր, որ անձնավորությունը այդ իր կեղծ եսը, որ ես կարևոր եմ, բան ընդ ես այդ ես անելը, չէ՞, ինքը շատ թույլ, այսպես, որպես մինիմում շատ թույլանում էր, իսկ որպես մաքսիմում ուղակի ազատվում էր կենթանեակայ կեղծ եսի գիտակցումից, հա, եւ ինքը գիտակցում էր, որ ինքը ոչ տղամարդ է, ոչ կին է, ոչ պրոստը մարդ է, ոչ կապիկ է, ոչ չգիտեմ փիղ է, ոչ էլ եսի միջ է, այլ ինքը մաքուր հոգի է, հա, եւ այդ ժամանակ ինքը նյութական աշխարհում ծնվելու եւ մահվան շրջապտույտը դիտարկում էր որպես իր համար բան ավելորդություն։ Եվ որ ինքը դա այդպես էր վերաբերվում իր նյութական գոյությանը, ինքը ի վիճակի էր ինքնահրաժարվել։ Եվ որ ինքը ինքնահրաժարվածը ասում են, վայելքի հանդեպ հակումը ղեկավարված էր, չէ՞։ Եվ որ ինքը այդ ինքնահրաժարման մեջ էր հաստատված, ընտանիքի, բարեկամների, ընկերների հանդեպ կապվածությունները, եթե ոչ բացակայության էին հասնում, ապա խիստ թուլանում էին։ Ինչ էր դա տալիս, որ ազնվորությունը ինքը կարողանում էր հավասարակշիռ վերաբերվել երջանկությանը եւ դժբախտությանը։ Հասկանում եք, երբ որ ազնվորությունը ինքը իր կեղծ եսին մեծ նշանակություն է տալիս, չէ՞, այսինքն իր համար ամենակարևոր այս աշխարհում նա է, թե ինքը ինչ է զգում, այմա ինքը ինչ վիճակի մեջ է, չէ՞, այդտեղ ինքը չափից ավելի մեծ նշանակություն է տալիս իր երջանկությանը եւ իր դժբախտությանը։ Հասկանում եք, այդտեղ է, որ մարդը, նոր լավ է, դե ձեր չտամ, կարող են ձեր ստեղանը, հա, եւ հաջորդը դա անսասան նվիրվածություն դեր Աստծո հանդեպ, այսինքն խոնարհությունը ինքը բերում է նրան, որ վերջնակետում ազնվորությունը հոգևոր ուսուցչի հետ շփման մեջ, հա, դառնում է կրոնական մարդ։ Ով է կրոնական մարդ? Նա, ով անսասան նվիրվածություն ունի Աստծո հանդեպ, չէ՞, հիմա նրանք, ովքեր որ Աստծո հանդեպ անսասան նվիրվածություն ունեն, նրանք անպայման մեկուսանալու, այ դերի իրանց անձնական ժամանակը մեկուսացած բացարձակ ճշմարտության փնտրտուկների մեջ ծախսել են սիրում։ Հասկանում եք, չէ՞, ուրեմն տեսեք, մենք ստացանք մի հատ կերպար, թե արիացին ինքը, ասես, ինչով պիտի ասես ներթափանցված լիներ, որպեսզի իրան համարեին, որ ինքը արիացի է։ Հա, եւ սա ընդհանրը այն ամենա բան պահանջներն էր, որը ներկայացվում էր արիացում։ Հինգը որակներ. խոնարհություն, համեստություն, բնությունից ազատ վիճակ, համբերություն եւ բարձրություն։ Հիմա տեսեք, ուրեմն ուղակի հակառակը, եթե մենք չունենք մեր կյանքում հոգևոր ուսուցիչ, որը մեզ տալիս է Աստծո մասին գիտելիք, դա ամիջապես նշանակում է, որ մենք խոնարհ չենք, որ մենք մեզ համարում ենք ամենախելացին եւ ընդհանրապես ուրիշ ոչ մի կենդանեակի մեզանից ավելի խելացի լինելը չենք ընդունում։ Դա բերում է նրան, որ մեր կեղծ եսը ինքը ավելի ամրապնդվում եւ ուժեղանում է, չէ՞, իսկ այդտեղից ազնվորությունը ինքը անտարբերանում է Աստծո հանդեպ, ինչու, որովհետև ինքը կենտրոնացած է իր էգոիզմը բավարարելու վրա։ Եթե ազնվորությունը ինքը համեստ չի, չէ՞, դա բերում է նրան, որ ինքը չունի ներքին մաքրություն։ Եթե ինքը չունի ներքին մաքրություն, ինքը այնպիսի արարքներ է կատարում, որ չի կարողանում դուրս գալ մահվան եւ ծննդի շրջապտույտից,
հա, եթե ինքը չի կարողանում դուրս գալ այդ շրջապտույտից, ինքը միշտ սիրում է լինել մարդկային հասարակության մեջ եւ ընդհանրապես չի կարողանում մնալ մենակ, այսինքն գտնվել մեկուսի վայրում։ Եթե ազնվորությունը ինքը բռնության հանդեպ հակում ունի, ինքը ունի ոչ կայուն, ոչ հաստատում միտք, չէ, որը կենտրոնացած է միայն իր բավարարման վրա, եւ դրա համար այդպիսի ազնվորությունը ինքը իր այդ հակումները բավարարելու համար միշտ սիրում է շփվել աշխարհիկ մարդկանց հետ։ Նա որ համբերություն չունի, ինքը չի կարողանում տարքավորված կյանք ունենա, այսինքն դիսցիպլինային ենթարկված կյանք, չէ՞։ Նա սովորաբար ունենում է չափից ավելի, իր համար վտանգավոր չափի ընտանիքի, բարեկամների, ընկերների հանդեպ կապվածություն, չէ՞։ Եվ դա ինչին է բերում, որ ինքը ընդհանրապես հետաքրքրություն չի դրսևորում ինքնագիտակցման պրոցեսների մեջ եւ չի կարեւորում հոգեվոր կյանքը։ Եթե մարդը ինքը չունի պարզություն, ինքը չի կարողանում հրաժարվել, այսինքն ագահ է։ Եվ որ ինքը ագահ է, ինքը չի կարողանում հանգիստ վերաբերվել վերջանկության ու դժբախտության այդ տատանումներին։ Հա, եւ դա իրան դարձնում է շատ կոպիտ ազնվորություն։ Եվ այդպիսի ազնվորությունը ինքը մտահոգ է միայն մի հարցով. ինչպես հասնել երջանկության, ինչպես հույս տալ տարապանքից։ Իսկ սա նշանակում է, որ մենք ստանում ենք մի ազնվորություն, որը ճշմարտություն չի փնտրում։ Այդ ճշմարտության փոխարեն փնտրում է փրկություն։ Եվ այսպիսի ազնվորությունները իրենք լի են էգոիզմով, իսկ էգոիստ ազնվորությունները չեն կարող, սկզբունքորեն չեն կարող ստեղծել երջանիկ հասարակարգ։ Եվ ուրեմն մենք այսօր տեսեք քննարկեցինք այդ 5 հիմնային որակները, որը պահանջվում էր բոլոր արիացիներից, հա, եւ ուրեմն թե այդ ամեն մի որակի արկայությունը ինքը ինչերի է ընդհանրապես բերում։ Այսօր այսքանը, եւ հաջորդ անգամ մենք արդեն կսկսենք դիտարկել այն որակը, որը այն որակները, որը արդեն պահանջվում էին սրանից զատ, սրա վրա ավելացրած ազդամությունը ինքը պետք է ցույց տար համել իր հասարակական դիրքին համապատասխան որակներ, թե ինչպիսի որակներ էին պահանջվում հասարակական դիրք գրավողներից, մենք արդեն կարկենք, կարծում եմ, որ հաջորդ 2-3 հանդիպում ժամանակ։ Իսկ այսօր այսքան, ստեսություն ձեզ։